Բարև ձեզ, շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 1991 TV YouTube-յան ալիքում։ Ու այսօր նույնպես առանձնացրել ենք երկու ստեղծագործություն։ Այս անգամ կարելի ասել ավանդույթը խախտել ենք և երկուսն էլ ու գեղարվեստական են, չնայած երկուսն էլ կարելի է և գեղարվեստական համարել, և միաժամանակ խոհափիլիսոփայական։ Եվ գիտական։ Եվ գիտական։ Ու այդ գրքերն են վրաց գրող Օթար Ջիլաձեի «Ճանապարհով գնում էր մի մարդ» և Լևոն Խեչոյանի «Մհերի դռան գիրքը»։ Իրականում պետք է հարցնել նաև, որ Լևոն Խեչոյանն էլ է ծնվել Վրաստանում, ինքը Ջավախքից է ծնունդով։ Արմատներով։ Հա։ Ու ինչի համար ենք այս երկու գիրքը առանձնացրել, զարմանալիորեն ինձ թվում է այն մարդիկ, ովքեր կարդացել են այս երկու ստեղծագործությունները, բավական ընդհանուր գծեր գտել են նրանց մեջ, որովհետև ինձ թվում է երկուսում էլ այդ, այսպես ասած, կարմիր թելի պես անցնում է հայրենիքի ցավը, այդ նաև կորսված հայրենիքի կամ դեռ այն վաղվա, այսպես ասած, վաղվա Հայաստանի կամ վաղվա Վրաստանի իրենց տեսլականը, հա, որ ինչպիսին են իրենք պատկերացնում կամ ինչպիսին կուզեին լինի, հանուն ինչի են պայքարել կամ իրենց գաղափարները առաջ մղել ու ինչ ունենք այսօր։ Արի սկսենք ինձ թվում է Լևոն Խեչոյանով։ Պարտադիր պետք է Լևոն Խեչոյանով սկսել, որովհետև Լևոն Խեչոյանը ինքը այն կետին է խփել, որ փորձել է գտնի ազգի, ինչ ասեմ, ծիլը, ազգի հատիկը, թե ինչի վրա կարող է ազգը կառուցվել ու ինչը հնարավոր, ոնց է հնարավոր փրկվի երկիրը, պետությունը։ Ճիշտ է, ինքը էպոսից է սկսվում, էպոսի հետ զուգահեռներով, բայց ինքը էպոսը կողքից է, իսկ հիմնական բուն նպատակը այն ճանապարհն է, թե որով ազգը փորձում է ինքն իրան գտնի։ Այդտեղ երկու միտք կառանձնացնեմ, ամենակարևոր մտքերը, որ Խեչոյանը նաև Խեչոյանի գերեզմանի վրա է գրված, որ արդյոք մեղքի մեջ մեղքեր գործելով մարդը հնարավոր է անմեղ մնա։ Իրականում գերեզմանի վրա ուրիշ բան էր գրված, բայց բանը հիմնական միտքը դրանով էր իր ապրած կյանքը, բայց գերեզմանի վրա գրված էր այն ինչ որ ներսի ու դրսի խնդիրներ, որ որոշների համար դրսի դուռը դա ներսի դուռ է, իսկ ներսիների համար դա ընդամենը ներսի դուռ է, ոչ թե դրսի դուռ, բայց էլի նույն Մհերի դռան խնդիրն է, թե արդյոք մենք պետք է քարանձավի մեջ մտնենք ու քարանձավի մեջ փորձենք այդ քարանձավը բացենք, թե հակառակը դրսում լինելով մենք մեր ներսի քարանձավը փորձենք որոնենք, բայց շատ խորացանք, ես կարող է բանը շեղվեցինք, բայց կուզեմ մի փոքր Ջիլաձեից խոսես, որ հետո ես Խեչոյանով ոգևորվեմ ու նաև այսօր պատրաստել ենք մի քանի հատված ընթերցանություն, որ ավելի մենք մեր խոսքերով, մենք մեր բառերով չենք կարող ներկայացնել ոչ Ջիլաձեին, ոչ Խեչոյանին, ավելի լավ է մենք սկսենք ու արդեն ընթացքը կբերի։ Հա, իրականում ճիշտ ես, քննարկումների ժամանակ դա առանձնացվեց նաև այն, այսպես ասած, իրենց ստեղծագործների այդ մեխը, հա, այն հիմնական կետը, որի մասին իրենք խոսում էին։ Շարունակելով, այսպես ասած, կամ վերադառնալով Խեչոյանից դեպի Ջիլաձե, ինչ ես կուզեի այս գրքի մասին ասել, նախ, այս գիրքն էլ իմիջիայլոց իմ, այսպես ասած, ամենասիրելի գրքերից է։ Ջիլաձեն, եթե զուգահեռներ հասկացնենք, իմ մոտ միշտ այդ բանը եղել է, ինքը ոնց որ նույնը լինի վրացիների համար, ինչ Դոստոևսկին ռուսների համար։ Ուղղակի եթե Դոստոևսկին ավելի որպես համաշխարհային, այսպես ասենք, մասշտաբի է գրել, ապա Ջիլաձեն գրում էր հենց բուն վրաց ազգի համար, ընդ որում այս գիրքը ինքը գրել է, հրատարակվել 1973 թվականին, այսինքն Սովետական Միության ժամանակ։ Գուցե արդեն երևի այդ վերջին շրջանում, երբ մի քիչ ավելի, այսպես ասենք, այդ ստալինյան ռեպրեսիաները այլևս չկային ու որոշակի անկախականության սինդրոմներ որոշակի թույլատրվում էին։ Գիրքը նախ սկսվում է բանից, շատ հետաքրքիր է, ինքը սկսվում է մեկ, այսպես ասենք, մի հատ ուրիշ կողմից, որ հունական դիցաբանությունից մենք գիտենք, հա, այդ Յասոնի եւ արգոնավորտների մասին, ովքեր գալիս են Կոլխիդա ոսկե գեղմը վերցնելու, բայց ինքը փորձում է Ջիլաձեն նախ դա ներկայացնի հակառակ տեսանկյունից, այսինքն ու շատ կոպիտ, եթե մենք մեր համար ապրում էինք, ոսկե գեղը մեզ մոտ էր, ինչ որ օտարականներ են եկել ու փորձում են այդ ուզես իշխանության, ուզեն, չգիտեմ, հարստության այդ սիմվոլը, այսպես ասած, գողանալ։ Ընդ որում անգամ հույները չեն թաքցնում, որ իրենք դա ի վերջո գողանում են հունական դիցաբանության մեջ էլ է։ Հիմա Ջիլաձեն փորձում է այդ հարցին այսպես վրացական կողմից նայի, բայց դա ավելի գեղարվեստական է, իսկ փիլիսոփայական կոմպոնենտը հենց այդ այսպես ասած կարմիր թելի պես որ գնում է, որ գուցե շատ չի արծարծում, բայց կարմիր թելի պես քննարկվում է, դա կորսված հայրենիքի այդ երազանքն է, դա այսպես ասենք, այս կամ ինչ պատմություն են ունեցել վրացիները ու ուր են իրանք այսօր հասել։ Ընդ որում դա նաև դիտարկվում է բանի մեջ, այդ ինքնության գիտակցության մեջ, այսինքն եթե անհատի մակարդակում դա դրսևորվում է պայմանական այդ, այսպես ասած, ով եմ ես, չգիտեմ, որտեղից եմ գալիս, ուր եմ գնում, Ջիլաձեն փորձում է սա մեկնաբանի կամ փորձի այս ամենի մեջ ներառի ողջ վրաց ազգին, խորանալով պատմության մեջ, փորձելով գտնել այդ, այսպես ասած, հավերժական հարցերի պատասխանները ազգի քաղաքական ինքնության, ազգի ապագայի, ներկայի, անցյալի, ներկայի եւ ապագայի վերաբերյալ, իսկ քանի որ բոլորը միմյանց հետ փոխկապակցված են։ Հիմա եթե ավելի զուգահեռներ անցկացնենք, երկուսին էլ, երկու վեպերում էլ ինքնաճանաչողության խնդիրն է դրված ու ինքդ քեզ ճանաչելով հայրենիքը ճանաչելու խնդիրը։ Ինչ էի առանձնացրել, արդյոք մենք մեր այս ամբողջ անկախության ժամանակը մեզ տրված չէր մեզ ինքներս մեզ ճանաչելու համար։ Ու արդյոք մենք կարողացանք ճանաչել ինքներս մեզ, թե մենք մնացինք այդպես էլ անճանաչելի։ Ես չեմ ուզում շատ վրացիների տենց գովեստը անեմ, բայց պետք է ասեմ, ներող, որ պետք է բանը նշեմ, որ թե ինչպես են վրացիները իրենց մեծերին մեծարում, ազգի մեծերին, նույն ձևի Ջիլաձեի հետ կապված, թե ինչ ամեն ինչ անում են, որ աշխարհը իրեն ճանաչի, ու ինչպես է մեր պետությունը նույն Խեչոյանի հետ կապված որևէ քայլ չի ձեռնարկում, որ Խեչոյանը դառնա համաշխարհային ճանաչելի կերպար։ Ու այդ դրա համար էլ է զարմանալի, որ պետության վիճակը, որ մենք այսօր քննարկում ենք, շատ կախված է նաև մեծերին արժևորելու վիճակից։ Բայց կուզեմ ավելի շատ հիմա վեպերից խոսենք, ոչ թե վրացիների հետ համեմատականը անցկացնենք, ու շատ հետաքրքիր մի հատ բան կասենք։ Երկու վեպում էլ, եւ Ջելաձեի եւ բան, գրում է, որ հայրենիքը, առանց հայրենիք անձը որևէ ոչ մի բան է, այսինքն հայրենիքի փնտրտուքն է, հայրենիքի կապ չունի այդ կորսյալ հայրենիքն է, թե իրական հայրենիքն է, ինքը հայրենիքի որոնումն է։ Ու ստեղ գալիս է այն ամենամեծ մեխը, որը որ պետք է արդեն հիմակվանից մենք նորը նոր ենք սկսում։ Ես կուզեմ մի հատված ընթերցեմ ու դրանից հետո արդեն կարգին լուրջ քննարկումը անենք։ Ուրեմն սկսում է հատվածը իմ ամենասիրած կետն է Լևոնի էլ։ Եվ Խեչոյանը դասախոսություն է։ Դասախոսություն, Խեչոյանը դասախոսություն, որպես դասախոսի կերպարով դասախոսություն է կարդում, ինքը նշում է. ասում եք դուք առաջին պատերազմին մասնակցել եք։ Ասողներ ասում են, ես էլ եմ հավատում։ Պարզապես դուք հավաքագրող եք եղել, երիտասարդներին սրբազան իդեալներով թակարդն եք գցել, մղելով նրանց մահվան։ Դա մեղադրում էր։ Դա մեղադրում էր Խեչոյանին, ուսանողներից։ Ուսանողը, Խեչոյանն ասելով, Խեչոյանի կերպարին, ուսանողներից մեկը։ Ուստեղ ամենադաժան հատվածն է, որ Խեչոյանը կամ նույն դասախոսը ապացուցելու համար հակառակ տեսակետը, ի դեպ հակառակ ուսանողը, որը որ հանդես է գալիս այդ կոսմոպոլիտիզմի, որ մարդկային ազատությունների, դեմոկրատիայի բանով, իրան այդ իր հանդիմանությունը անունը Վիկտոր էր, այսինքն իբր թե կեղծ ազատական։ Իսկ Խեչոյանի ամենամեծ ցավը գիտեք որն էր, որ ինքը ասում է, արձակել եմ վերնաշապիկիս կոճակները, պորտի տակից մինչև աջ պտուկը կայծակի պես անցնում է շուլալած կապտավուն փայլուն սպին։ Ու ինքը ի՞նչն էր ամենամեծ ցավը ապրում, որ ինքը որևէ մեկին ապացուցելու համար ինքը ստիպված էր իր սպիները ցույց տալ, որ ես իրականում պատերազմի մասնակից եմ, ես ինչ ասեմ, ես իմ կյանքը զոհողության եմ դրել հայրենիքի համար։ Այսինքն այս վեճ վիճաբանությունը այսօր էլ կա Հայաստանի, որ այն մարդիկ, ովքեր Արցախի համար ամեն ինչ դրել են, հիմա ստիպված են ապացուցելու որոշ, այսպես ասած, լակոտների, թե այդ թե այդ շարժումը ինչ էր ու այդ մեր պետությունը ինչի վրա էր հիմնված, պետության ամեն ինչը։ Մի հատ հետ ասո, հա, այդ հատվածն է կարդամ, շարունակությունը։ Եվ այս բանը մարդու ազատությունը ավելի կարևոր է, բարձր արժեք է, քան պետության անվտանգությունը։ Էսի այդ բանն է հանգում, որ իրականում հիմա էլ, ասինքն մարդը ազատ լինի, դեմոկրատ լինի, խորոված ուտի, բանան իր համար ավելի կարևոր է, քան թե մարդու անվտանգությունը ու արժանապատվությունը, պետությունը, գաղափարը, հայրենիքը, ամեն ինչ ու սրան է գալիս։ Ու եթե էլի համեմատություն ենք անում, զուգահեռներ ենք անում, ցավոք սրտի, ի տարբերություն վրացիների, մենք հիմա այս կողմն ենք, իսկ վրացիք ինչի են այսօր կարողանում ավելի պինդ դիրքերից խոսան, որովհետև իրանք այս որկորը չընտրեցին, իրանք այլ ընտրություն կատարեցին ու այն ազգերը, որոնք որ որկորը չեն ընտրում, իրանք լրիվ զրկանք, իրանք կարողանում են դուրս գալ այդ վիճակից, իսկ այն ազգերը, ովքեր որկորն են բանանում, ստամոքսի մասին են մտածում, իրանք լրիվ այլ վիճակների մեջ են հայտնվում։ Նա դու շարունակի։ Այս մասով երկու, այսպես ասած, հավելում, եթե կարելի է։ Նախ դու ասացիր, որ այդ այն մարդիկ, ովքեր պատերազմին պատրաստ են եղել տալ ամեն ինչ, ընդհանուր մինչև իրենց կյանքը, հա, որովհետև բոլոր ցանկացած մարդ, որ գնաց թե 90-ականներին, թե ասենք 44 հետ կամ հետագայում կամավոր պատերազմի, այդ մարդը հասկացել է, որ ինքը իր կյանքը դնում է զոհասեղանին։ Հիմա թե բախտն է բերել, թե նախախնամությունն է կամ այլ կերպ անվանենք, որ ինքը վերադարձել է, դա հարցի մյուս կողմն է, բայց հիմա այդ մարդիկ դու ասացիր պետք է ապացուցեն, ես անգամ կասեմ ոչ միայն ապացուցեն, այլ պետք է արդարանան, որովհետև իրենց հասցեին ոչ թե հնչում է, այսպես ասենք, ինչ որ կառուցողական քննադատություն կամ երկխոսություն, որը էլի աբսուրդի ժանրից է, բայց այլ հնչում է թիրախավորված մեղադրանք։ Այսինքն դուք ինչի եք ձեր կյանքը, ձեր ամեն ինչը Հա, ու զոհաբերել։ Անգամ զոհվածների ծնողների հանդեպ է դա երևում, պատերազմում հա կամավոր գնացած կամ ինչ-որ հերոսական բաներում աչքի ընկած այդ զինվորականների կամ մյուսների նկատմամբ այդ շատ խիստ մեղադրական վերաբերմունք է, այսպես ասած։ Ու այս հատվածը, որ դու կարդացիր, երբ ինքը վերնաշապիկը բացում է, հետո Խեչոյանի հերոսը մի հատ շատ հետաքրքիր դիտարկում է ասում, այդ պահին իմ մարմնի մեջով բան, դող անցավ, ինձ թվաց մրսում եմ, բայց հետո հասկացա, որ իմ մեջի առյուծը արդեն մահացել է։ Այսինքն ինքը հենց այդ վերնաշապիկը հանելու պահին ենթագիտակցորեն հասկացավ, որ ինքը տրվել է այդ մեղադրանք, այդ մեղադրանքին ու արդարանում է։ Հա, բայց նա էլ չի էլ հավատում, դրանից հետո էլ ինքը չի հավատում։ Այդ այսինքն հիմա ինչ էլ անեն մարդիկ, որ ասեն մենք ամբողջ հայ ժողովուրդը այս 30 տարվա ընթացքում այդ զրկանքներ ա կրել, որ ունենանք մի հատ մեծ բան, հիմա դնում են ասում են, էդի դրի ոչ մի բան էր։ Ոնց որ էլի եթե զուգահեռ անցկացնենք, հանուն ոչնչի է։ Դաժե էլի ես էլ ավելի, այսպես ասած, ուռճացնեմ, ոչ թե հանուն ոչնչի է կամ ոչ մի բան էր, այլ սխալ էր։ Հա, էդի ավելի ոչ թե զրոյական, այլ բացասական երանգը։ Այո, այսինքն ինչ արել եք, սխալ եք արել։ 30 տարի Հայաստանի վզին թոկն եք պահել, այսպես ասած, կապած, դա արդեն ուղղակիորեն նշանակում է, որ այդ ողջ բոլոր զոհված մարդկանց, չեմ 88 թվականից կամ 91 թվականից սկսած բոլոր զոհվածների պատասխանատվությունը բարդվում է այդ մարդկանց վրա, ովքեր հանուն այդ գաղափարի ապրել են։ Ապրել են, գործունեություն են ծավալել, չգիտեմ, եղել են այսպես ասած առաջնագծում այդ պայքարի։ Մի հատ էլ դու Ջիլաձեից Հա, վերադառնանք Ջիլաձեին։ Հետո Իմիջիայլոց մինչ այդ կարդալը դու շատ ճիշտ նշեցիր, որ Վրաստանում այսպես ասած այդ իրենց մեծերին արժևորում են, ու նաև հենց ենթադրում որ դրա վկայությունը նաև այն է, որ օրինակ Ջիլաձեի գիրքը հայերեն թարգմանված է, բայց Լևոն Խեչոյանի գիրքը վրացերեն թարգմանված չի։ Եվ ոչ մի, ոչ մի լեզվով։ Եթե սրան էլ անդրադառնանք, քեզ ուրիշ բան ասեմ։ Նույն վրացիները տարեկան 2-ից 20 միլիոն դոլար ծախսում են իրենց ազգային գրականությունը օտար երկրներում թարգմանելու եւ տարածելու համար, թարգմանելու։ Այդ Bookfest-ի աշխարհում որևէ Bookfest չկա, որ վրացիները իրենց գրականությունը տարածեն։ Խոսել ենք, որ Վրաստանում այդ գրքերից հարկեր, գրքերը հարկերից են ազատված։ Իսկ մեր մոտ Հայաստանում էս Սարսափելի բան է, այսինքն կատարվում, որ քո ունեցած մշակույթը, քո ունեցած, ինչ ասեմ, ամենաբարձրարժեք բանը, ամենա ամենա ամենա, այսինքն հոգևոր բրենդը դու չես կարողանում աշխարհին մատուցել։ Ու հակառակը, դու կարաս միլիարդավոր դոլարներ կամ միլիոնավոր դոլարներ ծախսես բանի համերգներ կազմակերպելու վրա, բայց դու քո գրականությունը տարածելու վրա որ որևէ կոպեկ դու չես ծախսում։ Էսա խայտառակությունը, որ դու ինչ ես անում ու ընկածա տարբեր մարդկանց բաների վրա ուսերին, թե իրենք իրենց ոնց կարող են Խեչոյանին ներկայացնել ամբողջ աշխարհում։ Դե բայց առանձին անհատների համար դա շատ դժվար է իրոք։ Ու համարյա անհնար։ Այ միջալոց, գիտես ով է թարգմանել այս գործը վրացերենից հայերեն։ Թարգմանել է թիֆլիսահայ գրող Անահիտ Բոստանջյանը, որ իմ խորին համոզմամբ երևի վերջին մտավորականն է, ասեմ, Թիֆլիսի, թիֆլիսահայության վերջին մտավորականն է, որովհետև իր ժառանգությունը ուղղակի անգնահատելի է։ Բայց ինչպես դու ես նշում, էլի դա մնում է առանձին անհատների հույսին։ Ես Ճիլաձեից մի հատ այս հատվածն է առանձնացրել, հենց ոնց նշեցի արդեն, որ ինքը խոսում է այդ կորստված հայրենիքի մասին, ու սա երևի թե հենց այդ խտացումն է այդ մտքի։ Հայրենիք, հայրենիք, ասում էր Դեդալոսը, բոլորը հայրենիք են փնտրում։ Չէ՞ որ մենք մեր կյանքը սկսում ենք ապրել կուրորեն ու միամտորեն, իսկ հետո երբ սկսում ենք գիտակցել, խորհել, երբ վերջնականապես բացում ենք մեր աչքերը, այլևս չենք հասկանում այդ կյանքը։ Վախենում ենք նրանից եւ հայրենիքը հիշում միայն այն ժամանակ, միայն այդ ժամանակ։ Սակայն ետ վերադառնալ անհնար է այլևս։ Քանի որ մենք արդեն չենք հիշում, թե որտեղ սկսվեց անսկիզբ ու անվերջ ընդհանուր կյանքին մերված մեր կյանքը։ Սա հենց մոտավորապես նույն Վիկտորի եւ դասախոսի զրույցն է, այսինքն երիտասարդ տարիքում դու դեռ չես հասկանում, թե ինչու եւ ոնց, որտեղից ես հայտնվել կամ ինչու դու պետք է ասենք այդ դու դեռ տոգորված ես, այսպես ասած, այդ կոսմոպոլիտ, հա, արժեքներով, մարդու ազատություն, դեմոկրատիա, հետո ինչ-որ մի պահի հասկանում ես, որ առանց արմատներին կպնելու աճը հնարավոր չի։ Առանց ծիլը, որ սնուցելու, հա, որ դնում ես, ծիլը դրված է, ինքը առանց դրա դու չես կարող, առանց հետ գնալու հնարավոր չի։ Հա, առանց անցյալի, այսինքն չկա ապագա։ Ու շարունակում է Ջիլաձեն, եւ ահա մոլորվում ենք կենաց ուղիներում անվերջ դեգերելուց եւ ոչ թե մեր ցանկությամբ ենք շարժվում, այլ շարժման անհրաժեշտությունն է մեզ առաջ քշում ու ենթարկում իր կամքին։ Իսկ շարժման անհրաժեշտությունը ծնվում է վախի ու անզորության, ծնում է վախի եւ անզորության սերմ, եւ հենց դա էլ կոչվում է հույս։ Ես չեմ ուզում հույսի մասին շարունակեմ, որովհետեւ ինձ թվում է հույսի մասին մենք մի հատ առանձին, այսպես ասած, Հիմա արի տարբերություններից խոսենք, որովհետև հիմա Ջիլաձեի մոտ ինքը ասենց կարմիր թելի պես անցնում է, որ ամեն ինչ կանխորոշված է։ Հա, իմիջիայլոց ինքը ֆատալիզմ, բայց ֆատալիզմը ինքը ամբողջությամբ է բանում, բայց Խեչոյանի մոտ ինքը այդ ամեն ինչ կանխորոշվածության խնդիր չունի։ Կարող է ինչ-որ զուգահեռներ դատապարտվածության խնդիր կա, բայց ամեն ինչ կանխորոշվածության չկա։ Ինքը եթե ինքը ասում է, եթե դու ծիլը դնում ես ու սնուցում ես այդ ծիլը, ինքը գործողությունները կարող են ինչ-որ արդյունք տալ, կամ փակվելը, կամ բացվելը, կամ ինքնաճանաչողությունը։ Էսա հետաքրքիր ձևի, էսա տարբերությունը, որովհետև այդ ֆատալիզմը մի փոքր եւ լավ է եւ վատ է, սենց ասեմ, որովհետև քո գործողությունների բանն է սահմանափակում ռակուրսը, որովհետև եթե առանց ինձ ամեն ինչ կարող էլ ինչի որևէ ակտիվ քայլ անենք։ Դրա համար ես ավելի հակված եմ Խեչոյանի տեսակին, որովհետև Խեչոյանի տեսակն էլ այն էր, որ ինքը լինելով էլի հայտնի գրող, ճանաչված գրող, ինքը չասեց, որ ես իմ ճանաչվածությունը պետք է դողամ իմ ճանաչվածության վրա, ինքը իր կյանքով էլ ապացուցեց, ինքը գնաց պատերազմի մասնակցելու, որ կարող հանգիստ իր գրողական փառքը վրան բանաներ, հագներ ու ինքը ասեր ես ամբողջ ազգով հետո ինքը ինչ արեց։ Դե հետո էլ արելով հայտնի գրող, եւ ամեն ինչ, մասնակից եւ համեստություն այսպես ասած։ Եւ հանձնեց իր մեդալները եւ ինքը պայքարեց, ինքը այդ տեսակն էր, ոչ թե այսինքն մարդը ոչ թե պետք է ասի ես ինչ որ բան արել եմ իմ երկրի համար ու երկիրը պարտական է, ինքը մինչեւ կյանքի վերջ ինքը պայքարեց այդ ու երբեք ոչ մի բան ի պատասխան որ չակնկալեց, որևէ բան չակնկալեց։ Հիմա էլ որ էլի մի փոքր ավելի շեղվենք թեմայից, մարդիկ որ որևէ բան են արել։ Հիմա մի հատ շտանգա են բարձրացրել կամ բոքսի բան են արել, հիմա իրանք նենց են ներկայանում, որ ազգը իրենց պարտական է, որ իրենք պետքա բոնուսներ տա։ Մարդիկ իրականում որ ամեն ինչ արել են, այդ առումով գիտես ինչ հիշեցի, մի անգամ Լևոն Արոնյանը հարցազրույց էր տվել։ Դե բոլորը գիտեն, հա, որ ինքը այդ այսպես հիմա ԱՄՆ-ն է ներկայացնում, որոշակի խնդիրներ ա ունեցել մեր կրթության, սպորտի, մշակույթի նախարարության հետ։ Ու ուրեմն ինքը ասում է, հեղափոխությունից 18 թվականից հետո նոր պաշտոնյաներ են նշանակվել առանց անուններ տալու։ Մեկ էլ ասում, պաշտոնյաներից մեկը եկել է, ինչ-որ երիտասարդ, երևի ենթադրում եմ առանց ինչ-որ կենսագրության, վերջում ասում չէ, ծնվել է, դպրոց է գնացել, դառել է փոխնախարար կամ նախարար, բոլորն են, մոտավորապես այդ գծի մեջ ունեցող ինչ-որ մեկը, ու փռացել է Լևոն Արոնյանին, ասել է. «Դուք գիտեք, ես այս երկրի համար ինչեր եմ արել»։ Այս աբսուրդի ժամից հիմա է։ Վերադառնալով քո ասածին, ես միանշանակ համաձայն եմ, որ պետք չի տրվել ֆատալիզմին, ու Խեչոյանի, այսպես ասած, այդ փիլիսոփայությունը շատ ավելի հոգեհարազատ է ու միանշանակ համաձայն եմ այդ, բայց Ճիլաձեի մոտ, գիտես ոնց, ոչ թե 100% ոնց ֆատալիզմը, այլ երբեմն, երբ այսպես ասած ինքը ինչ-որ մի բան ձեռնարկում է կամ ոչ անձնապես ինքը, այլ պատմությունը ինքը ուսումնասիրում է վրաց ազգի հետ տեղի ունեցածները, այդ հուսահատությունն է գալի։ Տես, մենք այս այսպես ասած տեքստը ավարտեցի հենց հույսի վրա, որովհետև այնտեղ ինքը արդեն ներկայացնում է, որ երբ դու այսպես ասած բոլոր հնարավոր քայլերն արել ես ու չես ստացել քո ցանկալի արդյունքը, դու ստիպված, այսպես ուղեղի պաշտպանական մեխանիզմն է, հա, տրվում ես ֆատալիզմին, որ դե ես առավելագույնը փորձի, բայց ամեն ինչ արդեն կանխորոշված էր, ու քեզ մնում է ընդամենը մի հատ այսպես փրկօղակ, դա հույսն է։ Ահա, դա հույսի թեման արի բանով։ Էլ եմ ասում, այլ դա չէ, չեմ ուզում անենք, որովհետև դա բայց այստեղ մի բան էլ մեջբերում էլ անեմ։ Խեչոյանն շատ ասում է, կան այնպիսի ջրհորներ, որոնք իրենք իրենց խմում են։ Այսինքն դու էլ կարաս ինքդ քեզնով աղբյուր դառնաս, դու էլ կարաս ստեղծես ու մի օր եթե ժամանակ լինի կամ եթե հնարավոր մենք արի մեր էպոսից էլ խոսենք, որովհետև մենք Մհերին ընդհանրապես չանդրադարձանք, դու այդ Մհերի կերպարը, այսինքն մեր մեծերը ոնց են նեղանում ու իրանք փակվում են իրանց մեջ, իրանք դրանով ինչը էդ էլ ա լուծում։ Հիմա արդյոք եթե հիմա սենց ասեմ, դաժան բան ասեմ, մինչև բանը եթերը սկսել է, եթե ինչ ենք անելու մենք, հիմա չգիտեմ, կարող ենք խոսալ, եթե մեր իրականում Հայաստանում ազգային արժանապատվության վրա հիմնված պետությունը, ինքը ինքնասիրության կամ արժեքների վրա, այդ արժեքները զրոյացվեն, ջնջվեն ու այն ուժերը, որոնք կրում են, իրանք ոչնչացվեն։ Այդ հարցի պատասխանը ես դեռևս չունեմ։ Դե նույնն է, նույն կոսմոպոլիտիզմն է, նույնն է, որ առանց անցյալու, որ ամբողջ ազգը ցեղասպանության օրը խորոված էփի։ Ես ինչ եմ անելու։ Կամ ազգի այն մասը, որը որ տեսանելի մասը։ Կամ այս արդեն ֆատալիզմին տանող հուսահատություն։ Ինչ եմ անում, չէ, հուսահատություն չեմ անում, այսինքն իմ քայլը կամ քո քայլը ինչ ա մնում, մենք Մհերի պես փակվենք մեր տները ու բոլորը։ Այ այդ նույն թեման նաև Ճիլաձեի մոտ կա, մենք սա նոր հիշեցրեցիք։ Ինքը մի հատ առանձնահատուկ այսպես ասած թեման որ քննարկում էր, հենց այդ մարդու մենակությունն է ուրիշների մեջ, այսինքն այդ ներքին մեկուսացում երևի, հա, տենց անվանենք, այսինքն արտաքնապես թվում է թե իր կողքը մարդիկ կան, ինչ-որ այդ շարժը բան, բայց մարդ իրան մենակ ա զգում։ Դա նույն Մհերն է, այսպես ասած, Մհերի պատմությունը, որովհետև այդ փակվելն էլ է ինքնապաշտպանական էլի ռեակցիա է, որը էլի կարա գա հուսահատությունից, կարա գա ֆատալիզմից, կարա գա, չգիտեմ, այսպես փորձելու եւ ձախողվելու հետևանքում մի քանի անգամ, որովհետեւ ցանկացած այսպես ասած մարդ կամ մարդկանց խումբ ինչ-որ լիմիտ ունի այդ փորձերի։ Դու չես կարող 10 անգամ, 100 անգամ, 1000 անգամ նույն բանը անել ու ձախողել։ Իսկ եթե Վիկտորին վերադառնանք, ինքը Վիկտորը երկխոսության է, ինքը սնուցվում է։ Հիմա արդյոք այդ երկխոսության մեջ մտնելով, այսպես ասած, այդ սնուցել է մեր օրակարգը, մենք որ սկսում ենք հետները բան անենք, զուգահեռներ անցկացնենք երկու իրականության, երկու Հայաստանների միջև, մեկը որ ունի գրավված հողեր, ունի գրաված կամ ազատագրված։ Չէ, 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 մեր գրաված հողերը, մեր գրաված հողերը Ադրբեջանի կողմից, որ ունի ռազմագերիներ, ունի ազգային հարյուրավոր հարցեր, ունի ոչնչացող մշակութային ժառանգություն, ոչնչացվող։ Հիմա իսկ այն մյուս կողմը անդարդ, անցավ, այսինքն ստի վրա հիմնված, այսինքն հիմա արդյոք իրանց ձեռնտու չի, որ մեր հետ բանավեճի մտնեն ու իրանք մենք պաշտպանվողի դերում լինենք ու արդարանանք, թե ինչի էս ենթադրենք մեր գերեզմաններից խոսում կամ մեր այն դիպուղար աղջիկների կամ կտրտված մարմինների մասին ադրբեջանցիների կողմից խոսում։ Այսինքն իրանք էդ են ուզում, մեզ դրդում են այդ երկխոսությանը։ Իրանք անգամ այդ մեղադրանքները հնչեցնում են։ Հիմա ուրիշ բան, թե ով որքանով է փորձում արդարանալ կամ պատասխանել դրանց, բայց այդ մեղադրանքները միշտ էլ կան։ Կամ ես հիմա չգիտեմ, կարող է փակվելը ավելի ճիշտ է, այդ եմ ասում, չսնուցելը, հետներ ընդհանրապես երկխոսության չմտնելը։ Դե դա կարող է ճիշտ լինել որոշակի հանգամանքներում, բայց այդտեղ ուրիշ հարց է գալիս։ Եթե դու փակվում ես, դու մեկուսանում ես, ու այդ որ ասում ես, ոնց էր ասում, կան աղբյուրներ, որոնք իրենք իրենց սնուցում են, հա։ Դու դադարում ես սնուցել ուրիշներին։ Իսկ դա նշանակում է իրենց հաղթանակը։ Դա նշանակում է, որ իրենց թեզերը գերիշխող դարձան։ Դաշտը, այսպես ասած, ուզես տեղեկատվական դաշտ անվանենք, ուզենք ընդհանուր պետական գաղափարախոսություն անվանենք, ազգի ինչ որ բարոյահոգեբանական բան, նշակետեր անվանենք, այդ կետերում կանգնեցվելու են իրենց թեզերը։ Այսինքն էլի գալիս ենք նրան, որ փակվելը, բայց այո, դե մենք պայքար է, չէ՞, մենք նոր նշում ենք, վերջում, հա, Փեխեչյանը պայքարում էր, բայց վերջում ինքը վերջին վեպն էր, ինքը վերջում էդի լուծումը գտավ։ Ես օրինակ այստեղ գիտես ինչ զուգահեռներ կանցկացնեմ Ջեք Լոնդոնի Մարտին Իդենի հետ։ Դա ինքնակենսագրություն է, բայց օրինակ ստեղծագործության մեջ հերոսը վերջում ինքնասպան է լինում։ Բայց Ջեք Լոնդոնը ինքնասպան չեղավ։ Այսինքն ինքը ցույց տվեց ողջ այդ իր կայացումը, մարդկանց վերաբերմունքը իր հանդեպ, երբ ինքը դեռ աղքատ էր, դեռ բան նավաստի էր նավի վրա բան, հետո երբ ինքը հայտնի գրող դարձավ, իր հանդեպ ոնց սկսեցին եւ հարստացավ, տտ։ Այսինքն այն ինչ այսպես ասած այդ բանը, հա, Յունգյան ստվերը քո մեջ ուզում է, գրողները հենց այդ հնարավորություն են, իրանք փորձում են դա հաղորդել հերոսին, որպեսզի իրենց դրական կողմը ազատվի այդ պարտավորությունից, այսպես հնարավոր է, որ Քոչարյանը գրել էր փակվելու մասին, որ ինքը չփակվեր։ Հա, որ չփակվեր, իհարկե, որպեսզի այն իրա այդ այսպես ասած մութ կողմը, որ իրան տանում էր դեպի փակման, այսպես ազատվի ինքը դրանից, ասի, հանձնի գրքին, հանձնի գրչին, տա հերոսին այդ ճակատագիրը։ Դե մենք էլ ինչ ասեմ, մենք էլ դրական նոտայի վրա, հա, առանց փորձենք չփակվենք, հա, չփակվենք ու հույս ունենանք, որ այսպես ասած վիկտորները, որոնք պայմանական անունենք որպես բացասական, հաղթանակ չտանեն այն ծիլի վրա, ազգի ծիլի վրա, որը որ ինքը ծառա դառնալու, բույսա դառնալու ու ամբողջ այդ ստվերի տակ կարող են լիքը սերունդներ դաստիարակել։ Համաձայն եմ։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Տեսություն ձեզ։